5:30 ժամ տևած 5-րդ ծավալուն ասուլիսում վարչապետը հայտարարեց, որ ազգային անվտանգության ծառայությունում արդեն մի քանի ամիս ծառայողական քննություն է ընթանում արխիվային նյութեր ոչնչացնելու փաստով։ Նախկին իշխանությունները հեռանալուց առաջ նյութեր են ոչնչացրել ազգային անվտանգության ծառայությունում։ Եվ ես իրավաբան չեմ, բայց իմ քաղաքական գնահատականն էն է, որ դա հանցագործություն է։ Նիկոլ Փաշինյանն անդրադարձավ պետական վերահսկողական ծառայության պետ Դավիթ Սանասարյանի գործին, ընդգծեց, որ քրեական գործի ոչ օբյեկտիվ քննությունը բացառվում է։ Վարչապետը նաև նշեց, որ իր աղբյուրը այս գործով միայն ԱԱՑ-ն չէ, նաև իր թիմի անդամներն են ու հենց Դավիթ Սանասարյանը, ում հետ նա նույնպես խոսել է քրեական գործի մասին։ Ազգային անվտանգության ծառայության տնօրենը դեռ են սկզբից, երբ պարզ էր, թե գործը ինչ ուղղությամբ է գնում, 2-3 անգամ եկել է ինձ մոտ, ասել է, ես խնդրում եմ և առաջարկում եմ, որ ես գործը փոխանցենք հատուկ քնչական ծառայությանը, որովհետև ըստ ամենայնի նաև այն պատճառով, որ ազգային անվտանգության ծառայությունում էլ նեղվում են այդ բաներից, կասկածներից, որ ոչ օբյեկտիվ է եւ այլն։ Ես ասել եմ, ես դեմ եմ այդ որոշմանը, ինչի համար, որտեղ կստացվի, որ մենք կառավարության ներսում ի վիճակի չենք քննել մեր վերաբերյալ քննվող գործերը։ Նիկոլ Փաշինյանի խոսքով, եթե այսօր ընտրություն տեղի ունենա, իրենք ավելի շատ ձայն կստանան, քան դեկտեմբերին։ Այս համատեքստում վարչապետը նշեց, որ ընդդիմախոսներն իրեն փողոցային գործողություններով չեն կարող վախեցնել, քանի որ դեռ հարց է իշխանությանը դա կմտահոգի, թե կուրախացնի։ Կարող է այդ փողոց դուրս գալը մեզ հավեսի գցի։ Մենք էլ փողոց դուրս գանք, որովհետև ոնց որ թե ժողովրդի մոտ երկրորդ հեղափոխության պահանջը հասունանում եւ մեզ քննադատում են, որ ինչ որ հարցեր կան, հեղափոխական տեմպերով եւ ձևերով չեն լուծվում։ Եվ գուցե կան շատ հարցեր, որ այս ընթացակարգերով չի լինում լուծեն, բայց այլ փողոց դուրս գալ հեղափոխության երկրորդ փուլը անելով շատ արագ կլուծվի։ Արցախի երկրորդ եւ գործող նախագահները դիմել էին Հայաստանի գլխավոր դատախազին մայիսի 9-ին ընդառաջ Ռոբերտ Քոչարյանին կալանքից ազատելու խնդրանքով։ Գլխավոր դատախազն էլ պատասխանել էր, որ այդ հարցն այլևս իր իրավացության սահմաններում չէ։ Այս առիթով Նիկոլ Փաշինյանին հարց ուղղվեց, արդյոք սա Արցախի միջամտությունը չէ Հայաստանի ներքին գործերին։ Ես չեմ կարծում, թե Ղարաբաղի իշխանությունները Հայաստանի գործերի միջամտելու հնարավորություն ընդհանրապես ունեն։ Չկա որևէ ուժ այսօր երկիր մոլորակի վրա, որ կարողանա Հայաստանի գործերին միջամտել։ Ադրբեջանի նախագահի հետ հաղորդակցության ուղիներ են հաստատված։ Վերջին շրջանում սահմանային միջադեպերի մասին ԵԱՀԿ միջնորդությամբ կողմերը տեղեկություններ են փոխանակել։ Փորձում եմ հասկանալ, թե ինչ է կատարվում, եւ մենք ինֆորմացիաներ ենք փոխանակում, մտահոգություններ ենք փոխանակում։ Իհարկե, այդտեղ կան ինչպես միշտ փոխադարձ մեղադրանքներ, եւ ես հույս ունեմ, որ մեզ կհաջողվես իրավիճակը հասկանալ, թե ինչ է կատարվում և ինչու է կատարվում։ Վարչապետը չբացառեց, որ հաջորդ շաբաթ Բրյուսելում արևելյան գործընկերության տասնամյակի առիթով միջոցառումներին կարող է ոչ պաշտոնական շփումներ ունենալ Ալիևի հետ, բայց նման հանդիպում ծրագրված չէ։ Նիկոլ Փաշինյանը վերահաստատեց կարգավորման որևէ տարբերակ հայտնվելու դեպքում ինքը դիմելու է ժողովրդին, արդյոք համամիտ են նման լուծման հետ։ Եթե ես ունենամ բանակցությունների արդյունքում այնպիսի լուծում, որ համարեմ, որ դա արժանի է ներկայացնել ժողովրդին, կգամ կհրավիրեմ հնարավորը հանրավակ, հնարավորը ասուլիս, հնարավորը տեսահուղերձ, և կասեմ, այսպիսի տարբերակ կա ժողովուրդ ջան, հնարավորը հանրաքվե, դուք թույլ տալիս եք այս շրջանակում բանակցել։ Վարչապետի խոսքով մինչև տարեվերջ հստակեցվելու է, թե ինչ է իրենից ներկայացնելու անցումային արդարադատությունը, այս ամսվա մեջ էլ խորհրդարանական լսումներ են լինելու։ Այս ձևաչափով հաջորդ ասուլիսներն էլ կլինեն մարզերում, առաջինը ամենայն հավանականությամբ Գյումրիում։ Դավիթ Սարգսյան, Ալբերտ Գալստյան, ժամլրատվական։